Pan Pashinyan, խոսելով պատերազմի մասին, դուք ասում եք, որ ձեր մեղավորությունը գուցե եղել է այն, որ միջև պատերազմը չեմ ասել հանրությանը, որ սա վերջացած խաղ է եւ ոչինչ անել չեմ կարող, եւ այս առումով դուք զղջում եք, մտածելով, որ ճիշտը անկեղծ ասելն է. Սակայն 2020 թվականի պատերազմից հետո, 2021 թվականին, երբ ընտրություններ եղան, Քարոզ Արշավի ժամանակ, դուք նշում էիք անջատում անունփրկության, նշում, որ Հադրութը եւ Շուշին օկուպացիան ծված է եւ չեք ասում, որ Արցախ Ադրբեջանի կազմում չլինելու որևէ հնարավորություն չունի, ինչը ասում եք հիմա։ Եվ չի ստացվում արդյոք, որ դուք կրկին անկեղծ չեք այն 688,000 քաղաքացիների հանդեպ, ովքեր ընտրել են ձեզ ակնկալելով Արցախի հայանպաստություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ես 2021 թվականի խորհրդանական ընտրություններից հետո հանդես եմ եկել հայտարարությամբ, կարծեմ կառավարության նիստի, կառավարության ծրագրի քննարկումների ժամանակ, եւ ասել եմ, որ 21 թվականի ընտրությունների քարոզարշավը շատ ակտիվ քարոզարշավ է ստացվել, եւ սովորաբար այնպես է լինում, որ քաղաքական ուժերը քարոզարշավի ընթացքում ասողի դերում են լինում, իսկ հանրությունը լսողի։ 21 թվականի ընտրությունների առանձնահատկություններից մեկ այն էր, երբ որ քաղաքացիները առնվազն հավասար ասողի դերում են, համենայն դեպս իմ բոլոր շփումներում ես դա տեսել եմ, եւ խաղության օրակարգը իրականում ձևավորվել է քաղաքացիների հետ այդ շփումների ընթացքում։ Հաջորդը, մենք այն ինչ որ այսօր ասում ենք մեր տված նախընտրական խոստումների հետևից գնալու արդյունքում, դրանց իրագործման ճանապարհը փնտրելու կամ մեր պատկերացրած ճանապարհով գնալու արդյունքում, որովհետև տեսեք, ասում եք անջատում հանուն փրկության։ Ես այդ թեմային անդրադարձա նաև կառավարության ծրագրի կատարման ընթացքի և արդյունքների մասին 2022 թվականի հաշվետվության զեկույցի խորհրդանական քննարկումների ընթացքում։ Տեսեք, ասում ենք անջատում հանուն փրկության։ Անջատում ումից։ Եվ նույնիսկ հիմա այդ նույն ձևակերպումները հետս չեմ բերել, բայց դրանք հրապարակային են։ Նույնիսկ ասացի, որ բառարանից մեջ վերում արեցի։ Այսինքն, մեր պրոբլեմը միշտ եղել է դա, որ երբ որ մենք արձանագրել ենք ճշմարտության մի հատվածը միայն, կամ բանաձևի մի հատվածը միայն, հիմա անջատում ումից անջատում։ Այս հարցերի շուրջ գործնական քննարկում, որովհետև եթե լիներ այնպես, ինչպես շատերը մեկնաբանում են, մենք որևէ բանաձև ուղղակի արհամարած լինեինք, մենք այս հարցերի, այս գենետիկ կամ բջջային մակարդակով հասնելու անհրաժեշտությունը չենք ունենա պարզապես։ Կմնային կարգախոսների մակարդակում։ Մենք գնացել ենք այդ կարգախոսների հետևից և արձանագրել ենք իրողություններ, նրբություններ, որոնց մասին խոսում ենք։ Եվ հենց ընդհակառակը ձեր նշածի պատճառով այդ թվում, որ մենք ինչ-որ առումով վերանայում ենք նաև մեր անցած ճանապարհը, թե այնտեղ ինչը պետք է այլ կերպ անենք, որ գուցե չենք կարել։ Եվ նկատի ունեմ, դրանում էլ համոզված չենք, այնպես չի, որ հիմա հետահայաց այդ տարբերակում էլ համոզված չենք, բայց խնդիրն այն է, որ մենք շատ կարևոր ենք համարում մարդու, քաղաքացու, ժողովրդի այդ զրույցը, և այդ զրույցի մեջ մաքսիմալ անկեղծ ենք, ուրիշ հանգամանք կա, նայեք աշխարհքաղաքական իրավիճակը 2021 թվականի հունիսին, և նայեք
աշխարհ քաղաքական վիճակը այսօր միջազգայինորեն տարածքային ամբողջականության սկզբունքը դարձել է միջազգային հարաբերությունների առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդ, ութերորդ, իններորդ, տասներորդ ըստ կարևորության սկզբունքը և դրանից հետո նոր մյուսները հերթով շարվում են, չնայած այնպես չի եղել, որ նախկինում էր, հարաբերակցությունը այդպեսին չի եղել։ Երկրորդ ինքնորոշմանը ես էլի անդրադարձել եմ։ Ինքնորոշում որտեղից։ Եվ խոսել եմ նաև 90-ականների հայեցակարգի մասին, խոսել եմ նաև 2007 թվականին մադրիդյան սկզբունքներով արձանագրված հայեցակարգի մասին։ Այո, կամ չգիտեմ, այո, թե ոչ, 2007 թվականին օրինակ խելացի և գուցե խորամանկ կլիներ, կանգնել և այդ բանակցային փաթեթը կարդալ, բայց դա կլիներ միջազգային սկանդալ, նաև բանակցությունների ավարտ, որովհետև կնշանակեր, որ բանակցությունների ամբողջ բովանդակությունը բացահայտված է, և հենց այդ փաստի բերումով կդառնար, այսպես ասած, ձկան պատերազմի համար։ Բայց նաև կա սոցիալ հոգեբանական և բարոյական կողմը։ 2018 թվականի դրությամբ հնարավոր չէր լիարժեք կանխատեսելի ընթացք ունենալ, եթե Հայաստանը չէր հրաժարվում Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս տեսնելու տեսլականից։ Ասենք ինչ պետք է անենք, եկեք կոնկրետ էլի խոսենք էլի։ Ինչ պետք է անենք, որպեսզի իրադարձությունները ընթանային շատ կանխատեսելի տրամաբանությամբ, շատ կանխատեսելի, ասենք օրինակ պատերազմը բացառելու տրամաբանությամբ, պետք է այդ տեսլականից հրաժարվենք։ Մենք չենք կարող, ես գոնե չգինեմ հոգեբանական, բարոյական և այլ մակարդակով ես և իմ կարծիքով մենք դա չենք կարող անել, որտև դա առնվազն նշանակում էր արձանագրել մի քանի տասնամյակ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կրած զողությունների անիմաստությունը։ Գուցե պետական գործչի պարտքներ գալ և դա ասել, բայց պետական գործիչ ինքը ներքին համոզմունք պետք է ունենար, որ դա է ճիշտը, որ գար ասեր, հոչ էր գալու մի բան մտածեր, ուրիշ բան ասեր։ Պարոն Փաշինյան, հարցը հետևյալն էր, որ 2021 թվականին չէ՞ կարծում եք, դուք ասեիք, որ Արցախը Ադրբեջանի կազմում չլինելու որևէ հնարավորություն չունի, ինչը որ հիմա եք ասում, գուցե 688,000 քաղաքացի ձեզ ձայն չտար և այս առումով դուք անկեղծ չեք եղել։ Գիտեք, ցանկացած պահի ինչ որ ես ասում եմ, ես լիարժեք անկեղծ եմ, ես իմ քաղաքական գործունեության ընթացքում չեմ հիշում մի դրվակ, մի նախադասություն, որը ասելու ժամանակ ես անկեղծ չեմ եղել։ Այդ նախադասությունների մի մասը կարող էր լինել չափից ավելի էմոցիոնալ, այդ նախադասությունների մի մասը կարող էր պարունակեր տվյալներ, որոնք հետո պարզվեին, որ մի քիչ պլյուս մինուս կա, և այլն և այդ շարունակ, բայց այդ պահին և այս պահին էլ, չկա մի նախադասություն, այլ միջև այս պահը, հանրության հետ խոսակցության ընթացքում չկա արտաբերած մի նախադասություն, որում լիարժեք անկեղծ չեմ եղել,
Որովհետև ասում եմ, իրադրության փոփոխությունը, իսկ ինչի հիմա վրա ենք այդ ամեն ինչը ասում։ Ասում ենք նաև որոշակի ըմբռնման վրա, նաև աշխարհքաղաքական, ռազմաքաղաքական, տարածաշրջանային իրավիճակների պայմանավորվածությունների եւ այլնի հիմա վրա, որոնց մեջ մեծ գաղտնիքներ չկան ըստ էության ուշադիր փորձագետը, այդ բոլոր կտորները կարող է հավաքել նոյեմբերին Եռակոմ հայտարարության տեքստի մեջ, դրանից առաջ եւ հետո հնչած հայտարարություններում եւ այլն եւ այդպես շարունակ, դրանից հետո եւ առաջ ներկայացված փաստաթղթերում եւ այդպես շարունակ։ Եվ 2022 թվականի ապրիլին ես հանդես եմ եկել ելույթով էլի կառավարության զեկույցի քննարկման ժամանակ, որից հետո ընդդիմությունը մեկնարկել է կառավարությանը անվստահություն հայտնելու քաղաքական պրոցես, քաղաքական պայքար եւ հանրությունից աջակցություն չի ստացել։ Այդ ամեն ինչը, ինչ որ մենք խոսել ենք եւ արել ենք, տեղի է ունեցել ձեր նշած քաղաքացիների աչքի առաջ։ Մենք հենց ամբողջ խնդիրն ենա, որ մեր գործողություններում, մեր հրապարակային հայտարարություններում ոչ մի թակարդ եւ ոչ մի կեղծիկ չկա։